մեծ զրկանքներ են կրել, որ այս հաջողությունն ունենանք, այս անկախապետականությունը ունենանք եւ պահպանենք։ Ունեցել ենք, գրել ենք այդ զրկանքները մի հույսով, որ հետո ավելի լավը լինելու։ Հույսով, որ հետո մենք ապրելու ենք մի երկրում, որ անվտանգ է լինելու, որ գոյության խնդիր չենք ունենալու, որ մեր արժանապատվությունը հարկված է լինելու, որտեղ կարողանալու ենք լավ ապրենք, կարողանալու ենք զարգանալ, կարողանալու ենք ստեղծագործել։